Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, ինչպես անցած անգամ խոստացա, այսօր խոսելու ենք որոտանի ճանապարհի մասին։ Որոտանի ճանապարհ ասելիս պետք է պատկերացնել, որ դա Գորիսից դեպի Կապան տանող մայրուղին է։ Ես գնացել էի այդ ճանապարհը նկարահանման, երբ որ փակել էին ադրբեջանցիները։ Здравствуйте! Можно спросить? У нас есть надежда на то, чтобы открылась дорога? Я журналист... Разворачивайтесь и уезжайте, как приехали. Да, а в Воротан, если мы заедем? Дальше мы можем у Капана? Я не местный, у вас водитель есть. Да водитель-то наш. Мы знаем, я не знаю. Он даже не знает дороги. Дорога как-то через верх. Езжайте до начальника. Так мы назад знаем дорогу, мы спрашиваем, мы можем? Нет, дороги нет, закрыто. Որոշներդ կհիշեք, թե ինչ էր կատարվում։ Հետագայում մի քանի օրից ճանապարհը բացվեց, բայց արդեն այնտեղ պատնեշներ էին դրված և պարզվեց նույնիսկ, որ Իրանի բեռնատար մեքենաներից ադրբեջանցիները նույնիսկ մաքսային տուրք են գանձում։ Շատ հետաքրքիր էր իմանալ, թե հիմա ինչ իրավիճակ է, և ես տեղացիներին հարցուփորձ անելով հիմա կարող եմ ասել, որ վիճակը այդքան էլ ուրեմն լավը չի մեղմ ասած, քանի որ ժամը 1 պետք է սպասել միջև Որոտան Գորիսից գնացող այդ ճանապարհին, և երբ որ շարասյունը կհավաքվի մեքենաների, հայկական մեքենաների շարասյան մասին է խոսքը, այդ ժամանակ սահմանապահները կամ ռուս զինվորականները կուղեկցեն այդ Որոտանի հատվածով, որտեղ որ կայանել են այսպես կոչված ադրբեջանական ոստիկանական կամ մաքսային կետը։ Դուք տեսնում եք մեր Հայաստանի և Արցախի քարտեզները, և Գորիսից դեպի Կապան տանող ճանապարհը հիմա ուղակի վտանգված է։ Այլընտրանքային ճանապարհը, Տաթևի ճանապարհը, որը առաջարկվում է ներկայիս կառավարության կողմից բեռնատար մեքենաների համար, հատկապես Իրանի բեռնատարների, որոնք շատ երկար են, շատ անհարմար է, և մասնագետները, ճանապարհաշինարարները ասում են, որ այդ ճանապարհը չի աշխատի, հատկապես նաև ձմռանը։ Այսինքն թեքվելու տեղ չունեն այդ մեծ բեռնատարները, ինչի մասին ի դեպ անցած անգամ, երբ Որոտանում եղա, խոսեցին նաև պարսիկ բեռնատարների վարորդները, և այն ժամանակ փակել էին ադրբեջանցիները Որոտանի հատվածը, մի քանի օր ոչ մի շարժ չկար, օրինակ մենք ստիպված էինք հասնել Որոտան գյուղական շատ դժվար ճանապարհներով, և այնտեղ պետք էր կամ համենագնաց, կամ երևի ձիով էր պետք կամ ոտքով, այսինքն Սիսիանի հատվածից, Գորիսի հատվածից հնարավոր չէր իջնել, կամ էլ եթե դուք Որոտան չեք գնում, այլ Կապան, պետք էր ընտրվեր Տաթևի ճանապարհը և այդ Տաթևի ճանապարհով գնալ։ Իսկ Տաթևի ճանապարհը արդեն քանի ամիս է, երկար ժամանակ վերանորոգվում է, և վերջին շրջանում կառավարությունը 5 միլիարդ 25 միլիոն դրամ է հատկացրել այդ ճանապարհը միջև տարվա վերջ վերջացնելու համար։ Կապրենք կտեսնենք այդ ճանապարհը կաշխատի, թե չէ, համենայն դեպս վերջին շրջանում տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը, որը նախկինում եղել է Գեղարքունիքի մարզպետ, իսկ դրանից առաջ շրջակա միջավայրի փոխնախարար, գնացել էր և տեղում ծանոթացել էր շինարարական աշխատանքների ընթացքին, թե ինչպես են անում։ Ես ինքս էլ եմ տեսել, նախ ասեմ, որ բոլոր բնապահպանական նորմերը խախտված է, բայց երևի թքած ունեն մարդիկ, ինչպես ամեն ինչի վրա մեզանում, և Հայաստանի Հանրապետությունը իր շահերը չի պաշտպանում, որովհետև
մի քանի օր առաջ, երբ որ Մոսկվայում հանդիպում կայացավ Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի միջեւ, Ալիևը պարզ նշեց, որ տեսեք, ձեր ղեկավարը երկրի ինքն է նշում, որ դա մեր տարածքներն են, հիշելով, հիշացնելով, որ Նիկոլ Փաշինյանը եւ նույնիսկ ազգային անվտանգության ծառայությունը նշել էին ոչ թե Որոտան կամ Շուրնուխ կամ Դավիթ Բեկ կամ Առաջաձոր անունները այդ տեղերի, որ Գորիսը եւ Կապանն են կապում այդ գյուղերի, այլ Չայզամի եւ Էյվազլի անունները։ Ով չգիտե, ասեմ, որ այդ անուններով գյուղեր են ժամանակին եղել, երբ սովետական կառավարությունը, իսկ մինչ դա ռուսական կայսրությունը որոշում են քրդերով եւ թրքալեզու ցեղերով բնակեցնել Հայաստանը, այդ թվում փոքր եւ մեծ Սյունիկները։ Հասկանալի է, որ խոսքը Սյունիքի եւ Արցախի մասին է։ Ընդամենը կարող ենք խոսել, որ 1800-ի վերջում կամ 1918-20 թվականներին են նրանք այդտեղ վերաբնակեցվել եւ հետագայում իհարկե պարզից պարզ է Արցախյան ազատամարտից հետո ընդհանրապես հետ են գնացել իրանց երկիր։ Քաղաքականության մասը չծավալվենք, բայց Որոտանի հետ կապված ասեմ, որ շատ մտահոգից չէ, որովհետև տեղացիների հետ խոսեցի, որոտանցիների, շուրնուխցիների հետ խոսեցի, այդ հատվածը Գորիսից Որոտան պետք է 1 ժամ սպասել, երբ որ Շարասյունը կհավաքվի որոշակի մեքենաներ, այդ ժամը 1 ռուսխաղապահները եւ մեր սահմանապահները անցկացնում են Շուրնուխով, Դավիթ Բեկով դեպի Կապան մարդկանց, իսկ Իրանի, ուրեմն բեռնատարները շարունակում են վճարել ինչ որ մաքսային տուրք։ Ուղղակի աբսուրդային իրավիճակ, որովհետև սա միակ ճանապարհն է, Իրանը կապում է Վրաստանի հետ եւ գուցե նաեւ Ռուսաստանի հետ այս ճանապարհով։ Ես չգիտեմ, թե հանգուցալուծումը ինչ կլինի, բայց Որոտանի ճանապարհի մասին խոսելիս ուզում եմ հիշեցնեմ, եթե չգիտեք, որ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո բազմիցս նշել եմ, երբ որ Արցախում էի եւ իմ ուրեմն Արցախի ընկերները, մենք թուրքերի եւ այո, հենց թուրքերի, դուք լավ լսեցիք, ոչ թե ադրբեջանցիների սպայերի ձեռին եւ ռուս սպայերի ձեռքին, երբ որ եկան, որ նոեմբերի 9-ից հետո հանձնվել էր Քարվաճառը, Բերձորը, Լաչինի, այսպես կոչված միջանցքը, Շուշին, Հադրութը, այդ ժամանակ ցույց էին տալիս փաստաթղթեր, որտեղ ինչ որ նշված էր գեոլոկացիայի թվերով, այսինքն տեղանքը կար եւ նույնը Սյունիքի հատվածում։ Դերևս պատերազմի սկզբում ռուսական զինվորականներից ես լսել էի, որ արդեն ամեն ինչ որոշված է, նույնիսկ երազքն են տալու եւ այլն եւ այլն, բայց քանի որ ես լրագրող եմ, ինձ պետք են փաստեր։ Հիմա դուք տեսնում եք, որ նման թղթեր, այսինքն փաստեր կամ փաստաթղթեր են տարածում, որտեղ նշվում է, այսինչ ճանապարհը տրվում է ադրբեջանական կողմին։ Այսինքն նույնիսկ այնտեղ, եթե ինչ որ մեկը հատկապես իշխանական կողմից կամ կառավարության կողմից առարկեն, թե մենք ոչինչ չենք ստորագրել եւ այլն, դուք տեսեք, որ գրված է, որ հայկական կողմը Կաֆան բառը Կապան է ցանկացել փոխի եւ այլն, այսինքն քննարկումը եղել է, հաստատումը եղել է հայկական կողմից, կառավարության անդամները եւ ընդհանրապես
քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները միշտ համենայն դեպս ինչքան ես գիտեմ հրաժարվում են պարզաբաններից, թե ինչ է կատարվել, ասացեք ձեր ղեկավարը Նիկոլ Փաշինյանը ինչ է ստորագրել նոյեմբերի 9-ին եւ ընդհանրապես այդ ինչ բանակցություններ է տարել ադրբեջանական կողմից, որ նույնիսկ այսպիսի փաստաթղթեր են տարածվում, այսինքն այն, որ մեզ ծախել են, հեսա փաստը տեսնում ենք, բայց ինչ ենք մենք անում, սովորական մարդիկ, սովորական շարքայիններս, մենք կներեք այդ բառը կարելի է օգտագործել, կքում ենք այս որոշումների նաև իշխանության։ Ասեմ ինչու եմ ես այդպես որակավորում, որովհետև երբ որ ես հիմնականում Քարվաճառի, Մարտունու, Մարտակերտի շրջանում եմ եղել Արցախում, տեսածովս կարող եմ վերլուծելով ձեզ իմ հարգելի դիտող ասել հստակ այսպես. Երբ որ ստորագրվեց հանձնման հարցը, մեկ օրում կամ մեկ գիշերում, ոնց ուզում եք որակեք, զինվորականները, այսինքն պաշտպանության նախարարության ենթակա մարդիկ, զինվորականները, ծառայողները թողեցին եւ լքեցին, ասացին, որ հրամանին են ուրեմն ենթարկվում։ Ես նույնիսկ ասել եմ, դուք հրամանին ում հրամանին եք ենթարկվում, եթե դա վարչապետի հրամանն է, ապա դուք ծառայում եք մեկ մարդուն, դուք չեք ծառայում հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա նույնն է, չգիտեմ ինչքան սյունեցիները կապրեն, կմնան որոտանում, շուրնուխում, բայց սիրելիներս, քանի անգամ դուք ինձ ճանաչում եք, ասել եմ, որ միայն մնալով, ապրելով կարող ենք այդ մեր հողը պահել, հողը ուրիշ ձև չենք կարող պահել, և զենքն է պարզից պարզ է հիմա հարաբերական, որովհետև ձեզ կարող են ուղակի օթային գրող սկսել և ոչնչացնել, բայց այդ օթային գրոհը այդքան վախենալու չի, որովհետև մենք էլ մեր հերթին կարող ենք օթային ուրեմն ռմբակոծումներից ինչ-որ մի տեղ թաքնվենք, բայց կոնկրետ երբ որ խոսում ենք, որ մենք կարևորագույն ճանապարհները զիջում ենք թշնամուն, դա արդեն նշանակում է, որ մենք տարածքնել ենք զիջում, որովհետև երբ որ արդեն իրենք տեղեկայվում են եւ դնում են որոշակի զինամթեր եւ ուժեղանում են զինվորական տեսակետից, ռազմական տեսակետից, ապա հետագայում իրանց հետեղից հանելը խնդրահարույց կլինի, հատկապես երբ որ մենք արդեն խնդիրներ ունենք մեզ պաշտպանելու խնդրի։ Չեմ ուզում չակերտները բացեմ, բայց այսքանն էի ուզում ասել, որ որոտանի հետ կապված շատ հետաքրքիր պրոցեսներ են գտնում, ճանապարհը շարունակում է գործել, բայց դժվար է գործում, ասացի ժամը 1 պետք է սպասել, բայց մի վախեցեք, ինձ շատ հարցեր են տալիս, բա դու չես վախենում եւ այլն։ Չէ, չեմ վախենում, ի՞նչ կա վախենալու, իմ երկրում ես վախենամ, կամ այդ վախը ուր է բերում, տեսակ ինչին բերեց, կամ ինչից եք վախում, ժողովուրդ ջան, դուրս եկեք, մեկ ավտոն կխփի կմահանա, կամ չգիտեմ, նույն կովիդը կընկնի կմահանա, ի՞նչ վախերի մասին է խոսքը, ախր ուղակի զարմանում եմ։ Եվ կուզենայի նաև այս պահով մի բան էլ հիշեի, ավարտենք, եզրափակվենք, Արարատ Միրզոյանը հանդիպել էր Հնդկաստանի արտգործնախարարի հետ և խոսել էր Պարսից ծոցը Սև ծովի հետ կապելու ճանապարհի մասին, հյուսիս հարավ ճանապարհի մասին է խոսքը գնում, հյուսիս հարավ ճանապարհը արդեն բավականին երկար տարիներ կառուցվում է, բայց կառուցվում է ու չի ավարտվում, հիմա էլ պատերազմը մեջտեղ ընկավ, բայց շատ հետաքրքիր է, որ այդ ճանապարհը հենց այդ որոտանի ճանապարհով պետք է գնա, Էլեմ կրկն Տաթևի հատվածում պետք են լուրջ լուծումներ, որ երկար բեռնատար տրեք կոչված այդ մեքենաները կարողանան այդ հատվածով գնալ,
Апа, ете Хантканстане артгурцнахари, айти жаманак драмасине хосумарарат мирзояна. Мики чан хасканалия, уреман иренс кхагакатия кан пайманагир кусакутсян базитян. Айсинкан глухе варчапета Никол Пашиняна Альбане асум, асуме пека антанурок тагорцман лини иранс на адрбеджанцине лина. Ее иранс кусакцян миал лидер Арарат Мирзояна асма поречана пара пека октагорцви наивхандкастани хамар каре ворчана паре. Парзе арифтратан тесакан харабелютюнери заргатснелу хамар. Октагорцел, Сюники, Чанапар, Капох, Ирана. Ев Марчи Хаскам, Мека Мипане Асум, Мюс Мипане Асум. Че, Иракану мамен Часканалия, Воч Мек Ирариц, Жортакан Лезву Васас Хабарчи, Инчану Визе, Инчану Глуха, Инчану Матера. Искет писи организм Чилнум, организм Петка Хамахун, Чирархет. Горди. Арайжем айскана дзерхетер лирагрух нарнек Иракосяна теманер воротани джанапара, джваруцюннера, ев лав ерек, кахандипенк, мюс, анкам. Ете хаван мек, хишецнем, кисву мек, айстесаньотов, ете бажанов тагрвасчек нарнек Иракосяни ютубьяна ликин, уреме бажанов тагрвек.